Սիրելիներս, եկել եմ առաջարկներով ու փաստերով։ Հարց եմ տալիս, մենք ուզում ենք 300,000 աշխատատեղ մեր երկրում։ Ուզում ենք զինծառայողների 40,000 դրամ աշխատավարձ։ Ուզում ենք, որ զինծառայողներից բացի բուժաշխատողներն ու ուսուցիչները աշխատավարձը բարձր ստանան։ Ուզում ենք, որ մեր երկրում այլևս աղքատություն չլինի։ Ուզում ենք իրական խաղաղություն ու երաշխավորված անվտանգություն։ Այո, դա հնարավոր է ու դա հնարավոր է մեր առաջնորդ Սամվել Կարապետյանի հետ։ Սիրելի աջակցիներ, հիմա խոսենք ձեզնից։ Աջափնյակում կան գրանցված 86,000 ընտրողներ։ Դուք գիտեք, որ 2021 թվականին 86,000-ի կեսն է գնացել ընտրության։ Ու գիտեք ՔՊ-ն ինչքան կողմ ձայն է ստացել ձեր կողմից։ Ընդամենը 21%։ Իսկ դուք գիտեք, որ 2023 թվականի Երևանու ավականու ընտրություններին 86,000 ընտրողից ընդամենը 8,000-ը մոտ 10%-ն է կողմ քվե տվել քաղաքացիական պայմանագրին։ Հիմա հարց։ Ժողովուրդ նորմալ է, որ 8,000-ը 86,000-ի կյանքը որոշում են ոնց ընթանա։ Նորմալ չի։ Հիմա մենք ունենք անելիք, գործ կա։ Հունիսի 7-ին գնում ենք ընտրատեղամաս։ Ու այո, հենց դու պետք է չալարեք, գնանք և քվեարկեք հանուն ուժեղ Հայաստանի։ Ու այո ժողովուրդ, մենք շատերս շատ հաճախ ասում ենք, սիրում ենք պատասխանատվությունը մեր ընկերոջ, հարևանի, բարեկամի ուսերին թողնել, ասել մեկը կընտրեն։ Չէ ժողովուրդ, ամեն մեկիդ ձայնը որոշիչ է լինելու։ Ամեն մեկիդ այդ մեկ ձայնը կարող է որոշել մեկ ավել մանդատ, մեկ ավել տոկոս, այնպես որ փոփոխության համար երրորդ համար, փոփոխության համար երրորդ համար ու հունիսի 7-ին աջափնյակցիներ բոլորը դիմում եք ձեր ընկերոջը, հարևանին, բարեկամին ու ասում եք չի կարա 8,000-ը 86,000-ի կյանքը կանխորոշել։ Աջափնյակը արդեն փաստով ցույց է տվել, որ ինքը այս ճղճղան իշխանության կողմնակիցը չի, որ աջափնյակը գործ է ուզում, օրինակ, ուզում է մետրո կայան, որը խոստացված էր և կյանքի չկոչվեց, այնպես որ փոփոխությունները գալիս են և գալիս են շատ շուտով, շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմաթ մեդիա AM կայքում։